Ես էլ ասում եմ կոսմոնավտ եմ։ Իշխանությունը կլոունների մի հատ բրիգադա է։ Փաթաթած ունեն։ Առ մեկին, խփի մյուսին։ Իր հայհոյանքի համար։ Համապետական ընտրություններին ո՞ւմ եք աջակցելու։ Ոչ մեկին։ Հələ որոշալ չեմ։ Ճիշտն ասած, ոչ մեկին։ Փաշինյանին միանշանակ շատ գոհ ենք, շատ ապրի ինքը, Աստված առողջություն տա, ամեն ինչ անում է։ Իսկ այս մարդասպանները պատրաստ է արդեն ամեն ինչ արած, ուզում են գան, նստեն վրեն, դա բացառվում է։ Ոչ մեկ։ Նիկոլ Փաշինյանին։ Չգիտեմ, դեռ չեմ կողմնորոշվել։ Հələ տենանք ինչ են առաջարկում նոր։ Դեռ չգիտենք, չենք կողմնորոշվել։ Թող մնա իմ համար դա գաղտնիք, նա։ Ես ոչ մեկին։ Երևի Փաշինյանին, կներեք ինձ։ Դեռ չենք որոշել։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն։ Իշխանություն։ Ոչ մեկին։ Ներկայիս դրությամբ ոչ ոքի չեմ տեսնում։ Գաղտնիք է։ Ես կարամ դա լիովին գաղտնիք պահեմ ձեզանից, կներեք։ Չեմ կարող ասել։ Չեմ մասնակցում ընտրություններին։ Չեմ որոշել դեռ։ Չգիտեմ, բայց երևի Նիկոլ Փաշինյան։ Քուրս, ես հիմա բանը չեմ կարող խոսամ, լավ է չեմ ընտրում։ Չեմ որոշել։ Կլինի դրան չպատասխանենք։ Նիկոլ Փաշինյանին։ Ես չգիտեմ։ Գնալու եք ընտրության։ Չէ։ Ինչու՞։ Գնամ ինչ անեմ, ում ընտրեմ։ Ոչ Նիկոլին, ցավոք։ Այտենց եմ ուզում։ Նաև նոր Մեզի շիզոֆրենիկ նախագահ պետք չէր։ Լավ առողջ ուժի կընտրենք, որ կարողանա մեր հողերը հետ վերադարձնենք, քուրս։ Թե չէ հիվանդը ինչ արե մեզ։ Ես զարմանում եմ, ժողովուրդը ինչ զոմբիացել են։ Մեկ-մեկ խոսացնում են, ասում են, «Ոյ, Նիկոլը մեր Աստվածն է»։ Դու թքեմ ես ջերերեցին, Նիկոլը երեցին։ Բայց Նիկոլ Փաշինյանը ասում է ժողովուրդը Քուրը անունը մի տելի մեղք եմ, դե սիրտից լավ չի ցավը տանը։ Խնդրում եմ էլի։ Դրա անունը չեմ ուզում լսել։ Որը Ռուսաստանի կողմից կեղնի, Ռուսաստանի միանալ կուզի։ Թե չէ առանց Ռուսաստանի կորած ենք մենք։ Ոչ մեկին։ Բայց ում ինչ գործն է։ Ոչ մեկին։ Փաշինյանին։ Ոչ Փաշինյանին։ Ինչու՞։ Ինչի՞։ Չէ, դուք չգիտեք ինչի։ Դուք էլ լավ գիտեք։ Ինչ է ձեր սրտով չի արել, ինչով է ձեզ Ախր ինչ հիասթափեցրել։ արել իմ սրտով, որ ես էլ ասեմ։ Բայց ինքը ասում է հիմա ժողովուրդը ավելի լավ է ապրում, ավելի երջանիկ է։ Ես էլ ասում եմ կոսմոնավտ եմ, հավատում եք հիմա։ Ոչ մեկին։ Ոչ նրա, ոչ նրա։ Ոչ ներկա կառավարությունից։ Դոգին։ Ինչու՞։ Իր հայհոյանքի համար։ Ես անգամ այդ ուղղությամբ չեմ մտածել, օրը գա բարին էլ թող հետը։ Հələ չեմ ասել դրան։ Գաղտնիք է։ Փաշինյանին, ուրիշ ոչ մեկին։ Քոչարյան թուրքի լամուկ է։ Այդքան բան։ Հələ հայտնի չի։ Դա գաղտնիք չի։ Չեմ որոշել։ Ոչ հներին, նորերին չեմ ուզում ցավը տանեմ, հոգնել եմ։ Պարզ չի դեռ։ Չեմ կարող ասել, ներեց։ Սամվել Կարապետյան։ Ինչու, ինչ հույսեր եք կապում նրա հետ։ Շատ մեծ հույս է։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Նիկոլ Փաշինյանին։ Ինձ թվում է դա հույս գաղտնի է։ Այ, չգիտեմ։ Ոչ մեկին ինձ։ Դեռ չգիտեմ, այ ջան, դեռ չեմ որոշել։ Ոչ մեկին։ Նիկոլին։ Ընդդիմություն էլ կա, ընդդիմություն էլ կա, ջան։ Էն միս ընդդիմությանը հաստատ չեմ ընտրի։ Էն որ Քոչարյանն է։ Ռուսական մաֆիոս, Ճիշտ չէ, տենց բաները ասել տենց։ Չեմ կարող ասեմ, դա գաղտնիք է էլի։ Իշխանությունը կլոունների մի հատ բրիգադա է, ընդդիմությունն էլ առավել ևս։ Իմ անձնական գործն է։ Ոչ մեկին։ Դա գաղտնի է։ Ինձ։ Ոայ, չեմ հասկացել ոչ։ Անգամ եթե որոշել եմ, եթե դա գաղտնի քվեարկություն է, արդեն ասված ամեն ինչ։ Հաստատ Սամվելը չի։ Ռուսական չենք ընդունում։ Նիկոլի։ Ես ոչ նրան եմ մասնակցելու, ոչ նրան։ Մեկը նույն ասա։ Դեռ չենք որոշել։ դա ինձ թվում է դա գաղտնիք է։ Ճիշտ ասած, հələ դա չեմ որոշել, բայց ինձ թվում է իշխանությանը պետքա փոխել ամեն դեպքում։ Նոր մարդ ա պետք։ Ում ուզենք։ Ընդդիմություն թե իշխանություն։ Իշխանություն, ընդդիմությունն ով է։ Մենք ընդդիմությանը կներեք, փաթաթած ունենք։ Առ մեկին, խփի մյուսին։ Ոչ մեկին։ Վաղը նույնն է։ Փող տվողների համար չեմ։ Դե բան էլ ես Կարապետյան, Մարապետյան էլ է Հա, Սամվել Կարապետյանին եք աջակցում։ Իշխանություն։ Ոչ ոքի։ Ոչ մեկին։ Հələ չեմ որոշել, շնորհակալություն։ Ոչ մեկի։ Ոչ, չգիտեմ։ Նախընտրում եմ լռել։